Հիմա կապիտուլյացիայի մասին եմ խոսում, ովքեր իմ ասուլիսներում Լեռնային Ղարաբաղից լրագրողների միջոցով մեսիջներ էին ղրկում, ասելով, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը հերոսական, իրանք էին ասում, եւ մենք մինչեւ վերջ կանգնելու ենք եւ ոչ մի բան չենք զիջելու։ Ադրբեջանի կողմից գործողությունը սկսելուց ուղիղ 2 ժամ առաջ դողեդող զանգում էին ինձ, ասում էին՝ մի բան արա, մենք ստեղից փախնենք։ Էն Գեղամ Մանուկյանը ուր գնաց։ Իրա, պարոն Մանուկյան, այդ ձեր նշած գեներալները 2018-19 թվին գիտեք ինչ կենացներ են խմել իմ ներկայությամբ։ Գիտեք ինչ հայրենասիրական կենացներ են խմել։ Ես ընդհանրապես սովոր եմ մարդկանց ասածներին լուրջ վերաբերվել։ Այդ մարդիկ, որ ասում եք բան, գլուխները պատին են տվել։ Գլուխները պատին են տվել։ Վախկոտ, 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 վախկոտները, ով որ, ուրեմն, վախկոտ, ասում եմ, վախկոտ դասալիքները, վախկոտ դասալիքները, եւ բոլոր վախկոտ դասալիքները պետք է հայտնվեն բանտերում, պետք է հայտնվեն բանտերում եւ երկար տարիներ պետք է անցկացնեն բանտերում, եւ դա Հայաստանի Հանրապետության արժանապատվության հարցն է։ Վախկոտ, վախկոտ դասալիքներ։ Վախկոտ դասալիքներ։ Վախկոտ, Արտուր, հանգիստ եղիր։